Ինչեր ապրիլի 1-ից 7-ն ընկած ժամանակահատվածում կատարվածը, հակառակորդի գործողությունների նրա կողմից կիրառված զինատեսակների հաշվառմամբ գնահատականը 1-ն է։ Միթե կարելի է կասկածի առնել, թե սա լոկալ նշանակության գործողություններ էին, այլ ոչ թե լայնածավալ նախապատրաստված գործողություններ կոնկրետ նպատակ հետապնդելով։ Արցախի բանակի վստահ հակառված արդյունքում թնդանոթները լռեցին։ Այդ ռազմական գործողությունը չի հաջողվել, ի շնորհիվ Արցախի հանրապետության զինված ուժերի, նրա ժամկետային զինծառայողների, հրամանատարական կազմի, Արցախ այցելած Մայր Հայաստանից տարբեր կամավորական ջոկատների։ Երակող նոր զինադադար է կնքվելու, թե հիմնվելու են 94 թվականի զինադադարի սկզբունքների վրա։ Բոլոր հանդիպումների ժամանակ ես բարձրաձայնում էի, որ խանգարված ձևաչափի պայմաններում անհնարին է հասնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում վերջնական լուծման։ Եվ այսօր էլ մենք մնում ենք այդ համոզմունքի մեջ, մեկ անգամ ևս բարձրաձայնում ենք, որ ցանկացած նախաձեռնություն, ցանկացած առաջարկություն, մինչև չիրականացվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական մասնակցությամբ, այդ առաջարկությունները չեն կարող լիարժեքորեն և վերջնականապես կյանքի կոչվել։ Ինչ է քանելու, եթե Ադրբեջանը խախտի հրադադարը, հարցի պատասխանը կտրուկ էր։ Եթե Ադրբեջանը հերթական անգամ խախտի այս վերջի ձեռքբերված պայմանավորվածությունները, ապա այդ դեպքում զինված ուժերը մեր մյուս ստորաբաժանումների հետ միասին լինեն դրանք կամավորական կամ ոչ կամավորական, հասցնելու են հաջորդ անհրաժեշտ հարված։ Տաս գործակալությանը տված հարցազրույցում Ռուսաստանի արգոս նախարարն ասել է, որ կողմերը մոտ են համաձայնության ու դա վերաբերում է տարածքներին ու կարգավիճակին, մեկնաբանելով սա Բակո Սահակյանն ասաց. Մենք այսօր այստեղ չենք պայքարում տարածքների համար, մենք այսօր պայքարում ենք մեր հայրենի երկրի համար, և այդ ձևակերպումները տարածքների մեջ տեսնել այս հիմնախնդիրը չի համապատասխանում մեր ընկալմանը այս հիմնախնդրի լուծման հետ։ Այսօր հայ ժողովուրդը պայքարում է իր արժանապատվության համար, և մենք գիտակցում ենք, որ յուրահատուկ առաքելություն ենք իրականացնում հայրենիքը վերդասելով ամեն ինչից։ Ինչ է տալու Ղարաբաղի մասնակցությունը բանակցային գործընթացին, արդյոք Հայաստանը չի ներկայացնում Արցախի շահերը։ Հայաստանը ոչ թե ամբողջապես չի ներկայացնում Արցախի շահերը։ Այս հակամարտությունը իր բնույթով, իր երևույթով այդպիսինն է, որ Հայաստանը մի կողմից հանդիսանալով և Հայաստանը ունի ռազմավարական փաստաթուղթ, մշակված, ընդունված ազգային ժողովի կողմից, որտեղ հստակ ներկայացված է, որ Հայաստանը Արցախի Հանրապետության անվտանգության երաշխիքն է, և երբ մենք ներկայացնում ենք մեր պահանջը բանակցային գործընթացի հետ կապված, դա կապված չէ մեր անվստահության հետ Հայաստանի նկատմամբ բանակցային գործընթացում մեր շահերը ներկայացնելու։ Մենք հանդես ենք գալիս տրամաբանության պահանջներից, հաշվի առնելով, որ աշխարհում չկա որևէ մի հակամարտություն, որտեղ լուծումները գտնում են առանց այդ հակամարտության հիմնական դերակատարի։ Ասուլիսը ՀՀԿ Մինսկի խմբի անդամների հետ հանդիպումից առաջ էր, ինչ ենք ակնկալում նրանցից այս պահին, հարցադրմանը նախագահը պատասխանեց։ Նրանք իրականացնում են ակտիվ միջոցառումներ, և այդ միջոցառումները բերել են նրան, որ պայմանավորվածություն է բերել կրակը դադարեցնելու կողմերի միջև։ Մենք ունենք մի շարք այս իրավիճակի հետ կապված տեսակետներ, ինչու չէ նաև պահանջներ, բնականաբար այդ ամենը կներկայացվի Մինսկի խմբի համանախագահությանը։ Հրադադարի պայմանագիրը այնուամենայնիվ Մոսկվայում է կնքվել, ոչ թե Վիեննայում, ճշտեց վրացի լրագրողը։ Սկզբնական փուլում, երբ դեռ ձևավորված չէր Մինսկի խմբի համանախագահությունը, առաջին միջնորդական առաքելությունը իրականացնում էր հենց Ռուսաստանի Դաշնությունը, և մենք նորմալ ենք համարում այդ ձևաչափում այս կամ այն աշխատանքներ իրականացնելը, հատկապես որ եթե այդպիսի առաջարկությունը նպաստում է հիմնախնդրի համար լուծում գտնելու, մենք չենք կարող դա ընդունել որպես արտառոց երևույթ բանակցային գործընթացի շրջանակներում։ Այս պահին Արցախը պատրաստվում է պատերազմի թե խաղաղության։ Մենք
պատերազմում ենք ոչ թե պատերազմի համար, մենք պատերազմում ենք խաղաղության համար։ Պատրաստ ենք զոհաբերվելու, պատրաստ ենք զրկանքներ կրելու, հնարավորություն ունենալու վերջնական ազատություն ձեռք բերելու։ Նախագահի խոնարհումն ու զորակցությունը հայտնել զոհվածների հարազատներին ծանրաբեռնվածության պատճառով երկրի ղեկավարը այս օրերին չի հասցրել անձամբ վշտակցելու նրանց։ Յուրաքանչյուր հայորդու քաջագործությունը հայրենիքը ըստ արժանվույն է գնահատելու։ Մարինե Մկրտչյան, Մհեր Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, Ներուժան Հայրապետյան, օր